Այդ քոք մաշեցնող Ռոբերտ Քոչարյանը դիմակավոր ավտոմատավորներ էր ուղարկում մեր տուն, դա մի օր պորտկալու է եւ դալաններում սատկացնելու են, քանի որ Միքայել Հայրապետյան։ Միքայել Հայրապետյանը ուշագրավ գրառում է կատարել. Դա մի օր պորտկալու է ու դալաններում սատկացնելու են, քանի որ գավառամիտ են։ Առաջինը պարոն Քոչարյանը շփոթել է պետությունը իշխանության հետ, այդ քոք մաշեցնող Ռոբերտ Քոչարյանը դիմակավոր ավտոմատավորներ էր ուղարկում մեր տունը խուզարկելու, ինքը եւ իր նմանները ռեսուրս չունեն, այնպես որ թող դրանք բոլորը վերընկնեն իրենց տեղերը։ Մենք կորցնելու հայրենիք չունենք, թող իրենց ընտանիքները վերցնեն և հայդե գնան նորից Արցախ, պահպանողական կուսակցության նախագահ Միքայել Հայրապետյան։ Գոհար Ավետիսյանը մեղադրվում է խարդախության մեջ։ Դժգոհ հաճախորդը հայտնի դիմահարդար Գոհար Ավետիսյանին մեղադրել է խարդախության մեջ, այս մասին հաղորդում է Super.ru-ն։ Դիմահարդար Քսենիա Աբաշևան անցյալ տարվա նոյեմբերին 69,900 ռուբլիով գնել է Ավետիսյանի առցանց դասընթացները և չի ստացել խոստացված տեսադասերը։ Նա վճարել է Beauty Spec 2.0 դասընթացի համար դեռ նոյեմբեր ամսին, սակայն նա հասանելիություն է ունեցել միայն լիճնի կաբինետին, իսկ Ավետիսյանի վիդեոդասերը կայքում չեն հայտնվել։ Այդ ժամանակվանից սկսած դասընթացի մեկնարկի ժամկետը մշտապես հետաձգվել է և Աբաշևան այլևս մտադիր չէ սպասել։ Աբաշևան նախաքննական հայց և բողոք է ուղարկել Ռոսպոտ Ռեմնազդոր։ Իրավապահները հայտնում են, որ Ավետիսյանի այդ վարքագիծը կարող է գնահատվել որպես ոչ բարեխիղճ, քանի որ Աբաշևան ունի գործընթացում հաղթելու բոլոր շանսերը, եթե գործը դատարան հասնի։